Մահացել է հաղորդավար սցենարիստ Արմեն Վարդանյանի հայրը։ Նա չի մանրամասնել, թե որն է եղել հոր մահվան պատճառը։ Արմենը Facebook-յան իր էջում միայն հայտնել է, թե երբ և որտեղ է կայանալու հոգեհանգստի արարողությունը։ Նա գրել է հետևյալը. «Հայրիկիս հոգեհանգիստը վաղը, ամսի 1-ին ժամը 18-ին, զոլեր սգո սրահում է»։ Ավելենք, որ վերջին տարիներին Արմենը հեռուստատեսությունում հանդես չի գալիս, փոխարենը նա գրում է ներկայացումների համար սցենարներ։ 2000-ականներին Արմենը եւ Արտյոմ Մարկոսյանն իրարանցում էին արել հայկական հեռուստատեսությունում։ Նրանց հաղորդումները համարվում էին այդ շրջանում ամենարեյտինգայինը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։